Բարև հեռուստատեսի տող բարեկամներ, Արցախի հանրայինի եթերը ողջույն Արցախն է շարունակում։ Մենք սիրով ողջունում ենք ձեզ մեր տաղավարում ողջերով բարի եւ նախատոնական տրամադրությամբ 63-ը։ Եթե խոսենք տրամադրություն հաղորդող գործոնների մասին, ապա առաջին հերթին դա եղանակն է, որ այս օրերին փոքրինչ ջերմ է, հաշվի առնելով այսօրվա ամսաթիվը։ Բայց նախատոնական գնումների, Երուսերի, երեխաների արձակուրդների եւ երեկոներին տիրող անցուդարձի գործոններն էլ պակաս տոնական շունչ չեն հաղորդում մեր տրամադրությանը։ Իսկ ամենակարևորը, կարծում եմ, ներքին տոնի եւ ջերմության զգացումն է։ Հավատում եմ, որ առանձնապես կանանց մտքերում այս օրերին արդեն խառնաշփոթ է, ինչ են հագնելու, ինչ են պատրաստելու սեղանի համար, ինչ նվերներով են ուրախացնելու մտերիմներին եւ այլն։ Համաձայն եմ, իսկ օրերն այնքան արագ են անցնում, որ հազիվ ենք հասցնում նույնիսկ մտածել դրանց մասին։ Բայց Սուզանա Ավանեսյանը այսօր փորձել է օգնության հասնել տանտիկիններին, առանձնապես ավանդական հայկական եւ քրիստոնեական սովորությունները պահող ընտանիքների կանանց։ Խոսքը Պասուս Տոլմայի պատրաստման եղանակների եւ դրա հետ կապված ժողովրդական ասույթների մասին է։ Դիտեք մեր ծրագրի առաջին հատվածում։ Սաթինե Մինասյանը որպես թեմայի շարունակություն կներկայացնի ամանորյա այս օրերին մեկնարկող պահքի մանրամասները, պարզաբանումներ մտցնելով մեր վարքագծի, մեր սննդի եւ հոգեվիճակի մասին։ Արցախի թեմի փոխարաշնորդ Գանձասարի վանքի վանահայր Սահակ Վարդապետ Շաքարյանի խորհուրդների օգնությամբ։ Վաղը տեղի կունենա արդեն ավանդույթ դարձած ազգային վիճակախաղի հերթական խաղարկությունը, որի անցկացման օրը պատահական չէ ընտրված դեկտեմբերի 28-ը մեր նորագույն պատմության հիշարժան ամսաթվերից է։ Այո, 1991 թվականի դեկտեմբերի 28-ին անցկացվել են Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Գերագույն խորհրդի առաջին գումարման ժողովրդական պատգամավորների ընտրությունները։ Նախագահ էր ընտրվել Արթուր Մկրտչյանը։ Ազգային վիճակախաղ ստեղծելու գաղափարի վերջին տարիներին այդ նախաձեռնության արդյունքների մասին այսօր զրուցենք տաղավարում։ Այդ մասին քիչ անց, իսկ օրախնդիրը ամբողջ տարվա ընթացքում ստանձնել էր Արցախցու խնդիրներին կարեկից եւ օժանդակ լինելու առաքելությունը, թե որքանով է ստացվել դրանց լուծմանը աջակցել, մեր գործընկերուհին է ամփոփելու։ Իսկ գոյամարտի եթերաշամին վերջին օրերի համաբանակային անցուդարձն է ներկայացնելու Պաշտպանության բանակի լրատվական բաժինը, կարևոր նորություններն ու իրադարձությունները մեկ տեսաշարով։ Ամանորի նախաշեմին առանձնապես դժվար վերահսկելի է դառնում սննդի անվտանգությունը ու տարվող գնային քաղաքականությունը, որքանով կարող է քաղաքացին վստահ լինել իր գնաց ապրանքի թարմության եւ մաչելիության հարցում։ Այս եւ այլ հարցեր այսօր կքննարկվեն բանավեճի ընթացքում, որին Իննա Պետրոսյանը հրավիրել է գյուղատնտեսության նախարարության եւ հանրային ծառայությունների ներկայացուցիչներին։ Այս պահին փոքրիկ անդրադարձ Արցախի ազգային վիճակախաղի ստեղծման գաղափարին, որից հետո կմիանանք տաղավարում։ Համայն հայության պատկերացումների եւ ձգտումների հիման վրա են ձևավորված Արցախի պետական շահերը եւ նրա հետագա զարգացման քաղաքականությունը։ Երկրի առջև ծառացած ամենատարբեր խնդիրների լուծման գործում արցախցիներն առաջին հերթին սեփական ուժերին են ապավինում։ Սակայն զարգացման ավելի արագ տեմպերի եւ ավելի բարձր կենսամակարդակի հասնելու համար մի ձեռքը ծափ չի տա։ Հայկական երկրորդ պետության զարգացման գործում աշխարհասփյուռ հայերի ունեցած դերակատարությունն անգնահատելի է։ Այդ իմաստով 2013 թվականին հիմնադրված Արցախի ազգային վիճակախաղը բոլոր հայերին մի գաղափարի շուրջ համախմբելու առաքելություն ունի։ Պետական միջակայքախաղերը, ազգային միջակայքախաղեր, որոնք տարածում ունեն եվրոպական երկրներում, Ամերիկայում, Կանադայում, եւ մենք փորձեցինք այն ներդնել այո Արցախում։ Կառավարության այս նախաձեռնությունը տեղական արտադրանքի խրախուսմանը, Արցախում աշխատատեղերի ավելացմանը ու վերաբնակեցման ծրագրի շարունակականությանն է միտված։ Սրանք այն կարևոր ոլորտներն են, որոնց ուղղությամբ Արցախի կառավարությունը հետևողական աշխատանք է իրականացնում։ Ընդհանրապես մենք իրացրեցինք 2 տարամյա 400,000 տոմս 30 երկրներում, շահման ֆոնդը կազմել է 350 միլիոն դրամ, բոլոր շահումները հասել են իրենց հասցեատերերին, թե արտասահմանում, թե Արցախում, թե Հայաստանում։ Ազգային պետական վիճակախաղի միայն առաջին խաղարկությամբ գորգագործության բնագավառում 2013 թվականից լուրջ ձեռքբերումներ են նախանշվում։
Վիճակախաղից հետո տարեկան Արցախում արտադրվում է 500-ից 1000 մետր քառակուսի գորգ, որի հիմնական մասը դուրս է գալիս արտերկիր, եւ Արցախը ներկայացում է որպես մշակութային կենտրոն, որտեղ գորգագործությունը բավականին զարգացած է։ Ազգային վիճակախաղից ստացվող շահույթը վերջին տարիներին էականորեն խթանել է փոքր եւ միջին ձեռնարկությունների զարգացմանը։ Քանի որ վիճակախաղի շահումային ֆոնդում ներառված են միայն թողարկված է Արցախում Made in Արցախ ապրանքանի շկրող շահումներ։ Այն ամեն ինչը կապվում է Արցախի հետ, կարծում եմ, որ պիտի պսակվի հաղթանակներով, հպարտում, որ Արցախյան գորգը պիտի զարդարի մեր բնակարանը։ Տեղական արտադրության հետ խրախուսվում են մշակութային արժեքները եւ իհարկե աշխատատեղերի ստեղծումը, այդ թվում գյուղացու մշակած բարիկների սպառումը, Արցախյան ավանդական թթիողին ու Արցախի բարձրավանդակի բնական ու առողջարար մեղրը։ Բավականին մեծ քանակ ձեռք ենք բերել մեր գյուղացիներից, ընկերությունների հետ չենք աշխատել, աշխատել ենք անհատների հետ եւ իրենց սեփական արտադրանքն ենք փորձել ձեռք բերել։ Ռազմավարական ծրագրերի շարքում իր ուրույն տեղն ունի վերաբնակեցման ծրագիրը։ Այդ պատասխանատու աշխատանքի մեջ վիճակախաղը ստանձնել է գյուղեր ընտրելու, այնտեղ առանձնատներ կառուցելու պատասխանատվություն։ Ազգային վիճակախաղը հիմնադրվելու պահից իր հիմնական նպատակ է ունեցել վերաբնակեցման զարգացումը եւ խթանումը։ Եվ այդ ծրագրի շրջանակներում մենք որոշել ենք Իշխանաձոր համայնքում Քաշաթաղի շրջանի կառուցել 37 բանակարան եւ տարամադրել վերաբնակիչներին։ Նպատակն է ունենալ համայնքներ, որտեղ կապրի 1000 եւ ավելի բնակիչ։ Շնորհությունը ամբողջությամբ իրականացվում է ազգային վիճակախաղի ստացված շահույթի միջոցների հաշվին։ Պիտի որակեմ, որ ինչպես մայիսին, այնպես էլ այս մեր հաղթանակը երակողմ է, շահում է քաղաքացին, շահում է անձը, շահում է պետությունը, որովհետև այդ գումարը ամբողջովին ուղղվելու է ռազմավարական ծրագրեր, այդ թվում նաև համայնքների զարգացման, ենթակառուցվածքների կատարելագործման, ինչպես նաև նոր համայնքների ստեղծման եւ բնակարանաշինության բնավ հայնադարձության քաղաքականությանը, եւ վերջապես այս շահումը, որը մենք ձեռքի բերում մեր քաղաքացին, նաև աշխատատեղ է ապահովում մեր հայրենակիցների համար։ Ազգային պետական վիճակախաղի միջոցների շնորհիվ այսօրերին Իշխանաձորում կառուցվող 10 առանձնատների շինարարությունը ավարտական փուլ է տեղափոխվում։ Շինարարները հարդարման վերջին աշխատանքներն են իրականացնում։ 2014 թվականի մայիսին սկսված շինարարությունը, որը միջոցները վիճակախաղի ստացած շահույթներն են ողջայության ուժերով, սփյուռքահայության, Հայաստան, Ղարաբաղ, Սարդ, Միացյալ ուժերով վիճակախաղի ստացած շահույթներով կառուցում են բազմաբնակարան տները որակով, ամուր կառուցված։ 3 սենյականոց բնակարաններ են՝ Սանհակբույծ, Խոհանոց։ Կանոնավոր փողոցների լինելու, գիշային լուսավորության համակարգի լինելու, ամեն մի բնակելի տան կից լինելու է տնամերձ հողամաս 1200 մետր չափսերով, այնուհետև խմելու մշտական ջուր։ Իշխանաձորում շինարական աշխատանքներին հիմնական մասը մասնակցում են տեղի բնակիչները, այսինքն եւս խթանի տեղի բնակության համար ապահովված են աշխատատեղով, մոտակա 3-4 տարին եւս ապահովված կլինեն աշխատատեղով, քանի որ շինարարությունը կտեղի այդքան։ Այս տարի նախատեսում ենք եւս ավելացնել բնակարանների քանակը։ Զուգահեռ աճում է Իշխանաձորում հաստատված հայ մարդու ոգևորությունը։ Գյուղը իր տարածքով շատ մեծ է, բայց ամբողջովին ավերված էր պատերազմի հետևանքով եւ անհրաժեշտություն կար, որպեսզի գյուղը վերականգնվեր։ Սկզբնական շրջանում իհարկե հիմնական աշխատանքը կատարում էին բնակիչները, դա իհարկե ծանր աշխատանք էր, երկար տարիներ մենք ապրել ենք առանց լույսի, լույս չի եղել գյուղում, մոմի լույսի տակ, մենք էլ մեր աշակերտների կրթությունը տարվել այդպիսի ծանր պայմաններում։ Վերջի տարիներին մանավանդ մեր գյուղում, Իշխանաձորում կատարում են մեծ ծավալի շինարական աշխատանքներ։ Մենք համոզված ենք, որ դա մեծ լից կհաղորդի վերաբնակեցմանը, որովհետև հիմնական վերաբնակեցման հարցերից մեկը դա բնակարանային շինարարությունն է։ Եթե ելնի բնակարաններ, մարդիկ հողից իրենց հացը կքամեն, այսինքն եթե ապրելու տեղ ունենան, տանիք ունենան իրենց գլխին, հենց բնակարանները պատրաստ լինի, հաջորդ օրվանից արդեն ժողովուրդը կգան եւ կապրի մեջ։ Հայաստանի մարզերից շատ մարդիկ են գալիս, Ռուսաստանից են գալիս, մեր հայրենակիցները, սիրահայերն են գալիս, հենց չէ որ խնդիր ունեք բնակիչների, շատ մարդիկ են գալիս, երիտասարդ ընտանիքներ, հիմնականում աշխատող ընտանիքներ։ Արթուր Աղաբեկյանը, ով կանգնած է պետական վիճակախաղի ստեղծման ակունքում,
Նախաձեռնությունը հաջողված է համարում։ Մինչ օրս երբեք եւ ոչ մի գործարար Արցախում նման նախաձեռնությամբ հանդես չէր եկել, եւ այդ իմաստով դաշտը նպաստավոր էր։ Կարծրատիպը, որ լոտոները միայն գերշահույթ բերող բիզնես են, մեզ չի առնչվում, քանի որ սա պետության կողմից նախաձեռնած վիճակախաղ է, նպատակը ազգային, հայտարարել է Լեռնային Ղարաբաղի Հանրապետության փոխվարչապետը։ Յուրաքանչյուր 20,000 տոմսը մեկ առանձնատուն է, մեկ ընտանիքին երջանկացնելու միջոց է։ 20,000 մարդ, եթե ամեն համարենք, որ ամեն մի հայ պետք է գնի մեկ վիճակախաղի տոմ, 20,000 մարդ կոլեկտիվ պատասխանատվություն են ստանում մեկ ընտանիքին երջանկացնելու մի կողմից, մյուս կողմից աջակցելու Լեռնային Ղարաբաղի Հանրապետությանը իր մարդկային ռեսուրսների ավելի ուժեղացնելու, մարդկային ռեսուրսները ավելի ներգրավելու երկրի կարևոր խնդիրների լուծմամբ։ Մեկ վիճակախաղի տոմսն արժե 2000 դրամ։ Այլ խոսքով, փոքր ներդրմամբ կոլեկտիվ պատասխանատվության ենք հրավիրում մեր հայրենակիցներին։ Ձեռք բերելով վիճակախաղի տոմս, յուրաքանչյուրը մասնակից է դառնում և վերաբնակեցմանը, և մշակութային արժեքների պահպանմանը։ Շատ ուրախալի է, որ այսօր մենք կարողանում ենք ինչ-որ չափով նպաստել Արցախի բարգավաճման համար։ Ես հպարտ եմ, որ իմ չնչին փոքր ներդրումն ունեցա Արցախի զարգացման գործում։ Վիճակահանությունը, որ տեղի ունեցավ դեկտեմբեր 28-ին, թափանցիկ էր, այնքան պրոֆեշնալ ձև էր, որ հիացած եմ մնացել, և անմիջապես փոխանցեցին շահողների թիվը։ Ինչ աշխատանք, որ Արցախ ունենա, միջև որ ինչ-որ որ արել ենք, սրանից հետո պիտի եռապատիկ, տասնապատիկ անենք, որտեղ այս ժողովրդին ենք շատ պարտական ենք։ Շատ ուրախ եմ, որ Արցախի ղարավարությունը, որ գազմագերբած էր այս ծրագիրը, շատ թափանցիկ դերբով աշխատեցավ։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլոր հայրենակիցներին այս 2 տարվա միջակայքի մասնակցության համար, քանի որ բացի նրանից, որ նրանք կարող են դառնալ շահող, նրանք իրենց ներդրումը ունեցան Արցախի հզորացման եւ վերաբնակեցման ծրագրի կայացմանը, մենք համոզված ենք, որ միասնական ջանքերով կկարողանանք պահպանենք ու զարգացնենք Արցախը բարեկեցիկ կյանք ապահովելով Արցախցու համար։ Վիճակախաղի կազմակերպման արդյունքում ձևավորված ողջ շահույթը ուղղվում է Լեռնային Ղարաբաղի Հանրապետության համայնքների զարգացմանը, հայրենադարձության ծրագրերի իրականացմանը։ Իմ հայրենակիցներ, ձեր մասնակցությամբ մեզ հաջողեց այն 2 կարևոր ռազմավարական ծրագիրը, առաջինը աշխատատեղերի ստեղծումը, և երկրորդը վերաբնակեցման գործին օգտակար լինելը, նպաստելը այսօր արդեն ընթացքի մեջ է և այն ունենալու է իր հարատև շարունակությունը։ Ձեր մասնակցությամբ, ձեր աջակցությամբ այն դարձավ իրականություն։ Ուզում եմ շնորհակալական խոսք ասեմ բոլոր այն համահայկական կառույցներին։ Դուք կտեսնեք Իշխանաձոր գյուղը, դուք կտեսնեք տասնյակ տներ, դուք կտեսնեք վերաբնակիչներ, որոնք հպարտ դառնալով Լեռնային Ղարաբաղի Հանրապետության քաղաքացիներ, իրենց մասնակցությունն են բերում Լեռնային Ղարաբաղի Հանրապետության զարգացմանը։ Ավարտելով խոսքս, ուզում եմ հպարտության բարձրաձայնել, ցելի հայրենակիցներ, Լեռնային Ղարաբաղի Հանրապետության 140,000 բնակիչը պահապաններն են Լեռնային Ղարաբաղի Հանրապետության, պահապաններն են տասնյակ միլիոնավոր հայ ժողովրդի հայրենիքի, և ուզում եմ սատար լինեք այդ պահապաններին, որպեսզի նրանք կարողանան հպարտությամբ ստանձնած պատասխանատվությունը լինել Լեռնային Ղարաբաղի Հանրապետության քաղաքացի, այն կրեն ընդմիշտ։ Շնորհակալ եմ բոլորիցդ։ Դե ինչ բարեկամներ, շարունակելով ծրագիրը հիշեցնենք, որ վաղը դեկտեմբերի 28-ին տեղի կունենա Արցախի ազգային վիճակախաղի հերթական խաղարկությունը, թվով 5-րդը։ Վիճակախաղի նախագծի հեղինակները համոզված են, Արցախի ազգային վիճակախաղը մի յուրօրինակ միջոց է սեփական հաղթանակով մասնի կլինելու համազգային հաղթանակի։ Սա այն բացառիկ դեպքն է, երբ հաղթանակն անխուսափելի է, քանի որ 2 դեպքում էլ շահում է հայը՝ բարեկեցիկ ընտանիքներով և բարեկեցիկ հայրենիք ստեղծելով։
Որքանով այդ նախաձեռնությունը ծառայեց իր նպատակին, ինչպես է նպաստում Արցախի բարգավաճմանը։ Այս եւ այլ հարցերի շուրջ այսօր զրուցելու ենք Արցախի ազգային վիճակախաղ ՊԱԿ բաժնետիրական ընկերության տնօրեն Ալեքսանդր Արզումանյանի հետ։ Բարևձեզ։ 2013-ին Ալեքսանդր մեկնարկեց վիճակախաղը, ինչ առաքելությամբ այն մուտք գործեց։ Հիմնադրվելով կառավարության կողմից վիճակախաղը նպատակ ուներ զարգացնել գործարարությունը Արցախի Հանրապետության տեղական արտադրանքին զարգ տալ, վերաբնակեցման ծրագրին աջակից լինել, ինչպես նաև փոքր իմիջին գործարարությանը աջակցել, որպեսզի տեղական արտադրողը, ինչքան էլ փոքր ձեռագործ թեկուզ արտադրություն լինի, կարողանա իրեն ներկայացնել ամբողջ Հայաստանով, ինչու՞ չէ նաև Սփյուռքով։ Այս պահին մենք դիտել ենք ֆիլմը, որը 2015-ին էր նկարահանվել, այսինքն արդեն խոսում էին երկու տարվա, դուք եւս խոսում եք երկու տարվա ծրագրերի մասին, որոնք կյանքի են կոչել, որոնց ընթացք է տրվել։ Փաստորեն 17 թվականն ենք արդեն, 18 թվականն ենք թվակոխում, բավականին ժամանակ է անցել։ Այ ի սկզբանե ձեր առաջ դրված ծրագրերը, միջոցները պետք է նպատակաուղվեն Արցախի Հանրապետության համայնքների ենթակառուցվածքների զարգացմանը, հայրենադարձության ռազմավարական հերահար տարբեր ծրագրերի վերաբնակեցման ծրագրերը հետ գայում ավելացան, այ եթե ամփոփելու եւ առանձնացնելու լինենք, ինչ ծրագրեր են կյանքի կոչվել, որոնց մասին արսեն արդյունքներով կարող ենք խոսել այսօր։ 2016 թվականին 2 տարի աշխատանքներ կատարելուց հետո Իշխանաձորում մենք շահագործման անցեցիկ 10 բնակելի առանձնատուն 2016 թվականի օգոստոս ամսում, եթե չեմ սխալվում։ Բացի դրանից մեր գործնեության արդյունքում վերաբնակեցման հատկացով ֆինանսական միջոցների ծավալը կրկնապատկվեց այս վերջին 2 տարիների ընթացքում։ Մյուս ծրագիրը վերաբնակեցման ծրագրից հետո մենք արդեն անցում կատարեցինք Պաշտպանության բանակի սոցիալական ծրագրերի աջակցությանը, այդ ծրագրերի շուրջ ենք որոշ աշխատանքներ կատարել, այդքանը։ Սոցիալական առանձին ծրագրեր եղան, տարբեր ոլորտներում սոցիալական ծրագրերը իրականացնել, այո։ Նաև խոսենք, որ այս նախաձեռնությունը նաև նպատակ ունի մեր արտերկրի ներուժը եւս ներգրավել մեր տնտեսության զարգացմանը։ Այս հարցում ինչպես են գործում եւ ինչ է շահում մեր սփյուռքահայ բարեկամը։ Յուրաքանչյուր տարի մեր սփյուռքահայ հայրենակիցները միշտ մասնակցում են վիճակախաղին։ Մենք փորձում ենք մաքսիմալ արդյունավետությամբ կազմակերպել իրենց մասնակցությունը։ Ցավոք սրտի այս վերջին տարում 2017 թվականի տեխնիկական խնդիրներով չկարողացանք իրենց եւս մասնակից դարձնել։ Արտասահմանում ապրող մեր հայրենակիցները նույն խաղարկությանների մասնակցում, այսինքն շահում էին նույն շահումները, ինչ որ տեղում էր խաղարկվում, բացառությամբ օղուն, որը մենք չէինք կարողանում արտահանել իրենց մոտ։ Մնացածը նույն շահումները իրենք էլ էին մասնակցում, նույն հաջողությամբ շահում էին եւ իրենց շահումը հասնում էր իրենց մոտ։ Եվ այն ինչպիսին էր ոգևորությունը, ես ուզում եմ մի քիչ պատմենք այս ոգևորության մասին, որ կար մինչ այդ 2013-ին, երբ նոր նախաձեռնությունը սկսվեց, այսինքն սա համախմբող մի ուժ դարձավ, որպեսզի նրանք էլ պարզապես ոչ միայն օգնեն, ներդնեն Արցախում, այլ նաև իրենք շահույթ ստանան, թող դա լինի պարզապես հուշանվերի տեսքով կամ ինչու՞ չէ արցախյան արտադրանքի տեսքով, բայց ոգևորիչ լինի, որ դա պատասխան ունի։ Եվ այսօր ինչպիսին է ոգևորությունը, արդյոք նվազել է որոշ։ Օրինակ բերեմ ԱՄՆ-ի վրով, ԱՄՆ-ը նույն մեր հայրենակիցների շահումները ստանալը մեծ միջոցառում է։ Տոնի են վերացել, հանդիսություններ եկա Համերգով Վանովի միջոցառում էին կազմակերպել եւ իրենք շատ ոգևորված էին, քանի որ Արցախում հայ արցախցի կնոջ ձեռքով գործած գորգը հասել Ամերիկայում իրենց մոտ։ Եվ մեծ ոգևորությամբ գորգերը տանում էին իրենց տուն եւ դնում էին ամենաապահով տեղը։ Այո, դա ոչ թե նյութական արժեքներ ներկայացնում, այլ հուշ-հայրենիքից, այո։ Հայրենիքից մի կտոր իրենց արտասահմանում իրենց մոտ։ Այ բայց իրենք նույնպես առաջարկներ անում էին, ինչ կզենային շահել կամ եթե շահումային ֆոնդում նման հուշանվերների տեսքով կամ արցախյան այլ արտադրանք եւս ներգրավել։ Առաջարկներ չենք ստացել, ճիշտ ասած։ Բայց հաշվի կառնեք, բայց հաշվի կառնեք, եթե ստանանք անպայման հաշվի կառնեք ու կփորձենք մաքսիմալ աջակցություն ցուցաբերել այդ հարցում։ Իսկ ինչ նորություններ են ընդհանրապես այս տարի սպասվում շահողների համար։ Այն մենք գիտենք օղու մասին, մենք գիտենք մեղրի մասին տեղական արտադրության, կլինեն նորություններ նաեւ։ Այս տարի նորությունը կլինի Արմֆոնը, փորձել ենք Արցախ ֆոնդ դնել խաղարկության մեջ, բայց ցավոք սրտի ընկերությունը, որ արտադրում այդ հերախոսները, ասաց, որ Արցախ ֆոնդը դեռևս գտնում է նմուշային տարբերակում եւ արտադրություն դեռևս չկա, այս տարի ընդգրկել ենք Արմֆոնները, հայկական արտադրության հերախոսները իմ կարծիքով բավական հաջող, շատ սիրուն հերախոսներ են։ Մնացած շահումները կպահպանեն։ Մնացած շահումները նույնը կպահպանեն, բացառությամբ մեղրի, մեղրը հանել ենք խաղարկությունից։ Մնացածը գորգերը։ Քիչ են մեղր արտադրողները, թե։
Մեղր արտադրողները քիչ չեն, ուղղակի մեր կարծիքով արդեն մեղվաբույծությունը բավականին կայացած է եւ իրացման խնդիր չունեն մեղվաբույծները։ Այն նաև ներքին տեղական արտադրանքն է խթանում, այս առումով Արցախի բրենդը որքանով նաև ձեր միջոցով հայտնի դարձավ աշխարհում եւ որքանով հետաքրքրություն ներկայացրեց նաև հետագայում տնտեսականալ ներդրումների համար շահագրգռի այո գովազդի նաև շուկա բացի նոր շուկաներ բացի արտասահմանում։ Գորգագործության տարբերակով բերեմ օրինակը, առաջին տարում խաղարկությունից հետո մենք գորգերը Ղարաբաղյան արտադրության գորգերը արտահանել ենք արտասահմանյան 14 երկիր։ Առաջին արտադրանքը արտահանվել է եւ այդ 14 երկրումը ներկայացվել է որպես Ղարաբաղյան արտադրանք։ Բացի դրանից մեղրերի արտադրության մասով ասեմ, մենք արտադրող ընկերությունը, որ փաթաթավորում էր այդ մեղրը, բացի իրենց տվյալներից նշում էին նաև մեղվաբույծի տվյալները, որպեսզի հետագայում, եթե մարդ ցանկությունի այդ մեղրի ձեռք բերել, կարողանա կապել անմիջապես արտադրողի հետ, այսինքն մենք հանդիսանում ենք կամուրջ արտադրողի եւ սպառողի միջեւ։ Եվ ուրախությամբ անցած տարի մեղվաբույծներից մեկ տեղեկացրեց, որ Լիբանանից իրեն զանգել են եւ պատվեր են տվել մեղրի, որպեսզի ուղարկի մեղրը Լիբանան։ Այստեղ իր գործը կատարել է, այստեղ եւս առաքելությունը։ Այո, որտեղ Ղարաբաղյան մեղրը արտահանվել է Լիբանան։ Պետք է կարողանանք Արցախյան յուրաքանչյուր արտադրանքը բրենդավորել։ Այո, մնում է միայն շահումների մեջ ընդգրկել, այ որքանով են ակտիվ նաև մասնակցում, թե նախաձեռնությունը ձերն է, ավելի մեծ քանակով հնարավորություն ունենում են մեղր արտադրողներ կամ թե կուզողի արտադրողներ մասնակցել, թե գրեթե մշտական գործընկերներ ունեք արդեն։ Քանակը ավելանում է, մշտական գործընկերներ ունենք, բայց տարից տարի մեր գործընկերների քանակը ավելանում է։ Դե մեղվաբուծության այս տարի չենք աջակցել, օղի արտադրության ենք աջակցել, այս տարի նոր մասնակիցներ ունենք, ովքեր առաջին անգամ են մեզ հետ աշխատում։ Տոմսերի վաճառքի մասին նույնպես խոսենք, որքան տոմս եք ընդհանրապես նախատեսում վիճակախաղին եւ որտեղ եք այն իրացնում։ Եվ ընդհանրապես եթե համեմատական անցկացնենք տոմսերի իրացման հարցում, այո, ինչ է ցույց տվել այս տարիները։ Այս տարի վիճակախաղի համար նախատեսել ենք 60,000 տոմս, տպագրել ենք 60,000 տոմս, որից իրացրել ենք 30,226 տոմս։ Ցավոք սրտի պետք է նշեմ, որ այս տարի Արցախում իրացրել ենք ընդամենը 689 տոմս, մի քիչ ցավալի թիվ։ Առաջին խաղարկություն ժամանակ ես անձամբ ակտիվություն էի նկատում իր հայրենակի Արցախում ապրում իր հայրենակիցների մոտ աժիոտաժ, ոնց ասեմ, բայց տարիների ոգևորություն, բայց տարիների ընթացքում այդ ոգևորությունը մի տեսակ անկումա ապրել, քան իմ կարծիքով պատճառային է, որ մեր հայրենակիցները վիճակախաղը դիտարկում են որպես ուղղակի խաղ, որտեղ մի հոգի շահում է, մնացածը պատմում է, բայց վիճակախաղը պետք է դիտարկել որպես կոլեկտիվ պատասխանատվության տիրույթում, այսինքն մարդ ձեր բելով 2000 դրամանոց վիճակախաղի տոմս ոչ թե ուղղակի մասնակից է դառնում խաղարկությանը, այլ մասնակից է դառնում մի քանի ծրագրի, որից վերաբնակեցումը, սոցիալական ծրագրերի աջակցությունը, ինչու՞ չէ աշխատատեղերի ապահովումը, նույն շահումը գործող գորգագործկինը իր 2000 դրամից է աշխատավարձ ստանում։ Բայց ցավոք սրտի դեռ գաղափարական փոքրինչ թույլ է, այո, կարողության տեսակետից երևի ինչ որ անելիքներ ունենք։ Երևի այ հենց հիմա կարող ենք ասել, նաև եթե հնարավորություն ունեն մեր հեռուստադիտողները, հայրենակիցները դեռ գնել տոմս, ինչպես ցավոք սրտի չէ, դեկտեմբերի 25-ին մարվել են տոմսերը, չվաճառված տոմսերը օրենքով պիտի մարվենք, պիտի մարվեն մեր կողմից։ Իրացումը իրականացել ենք Արցախ Փոստի մամուլի կետերի միջոցով, բայց արդեն շրջանության մեջ չկա։ Իսկ online հատվածը 30,000 տոմս գնորդները ովքեր են? Հայաստանի Հանրապետության մեր հայ համակարգացիները։ Արտերկրում հնարավոր։ Արտերկրում այս տարի տեխնիկական խնդիրներով չեն կարողացել իրացնենք, հուսանք հաջորդ տարի տեխնիկական խնդիրներ լուծված կլինի։ Իսկ բնակարանի տարբեր խոշոր շահումները կպահպանվեն նաև։ Խոշոր շահումները կապված են իրացման ծավալների հետ, այսինքն իրացնելով 30,000 տոմս, մեր շահումային ֆոնդը ընդամենը կազմում է 30 միլիոն դրամ, այսինքն 30 միլիոն դրամը կամ պիտի մի հատ բնակարան խաղարկության դնենք, մի հոգի շահի կամ պիտի փորձենք բախչենք, բնակարան խաղարկության դեմ մեկ չենք կարողանալու աջակցել, գորգագործությանը չենք կարողանալ աջակցել մնացած գործարաններին, այդ պատճառով խոշոր շահումը ունենալու պարագայում պիտի իրացման ծավալ մեծացնենք, այսինքն խոշոր շահումը զուտ կապված է իրացման ծավալների հետ։ Ինչքան ավելի շատ մարդ մասնակցի, այնքան խոշոր շահման հավանականությունը մեծ կլինի։
Ձեր ընկերության միջոցով պետ բյուջեի լուրջ համալրումներ են տեղի ունեցել 2014 թվականից մինչ այսօր ձեր ընկերության շնորհիվ ինչ հարկատեսակներ են մարվել, ինչ գումարի մասին է խոսքը։ Վիճակախաղը հաստատագրված վճարով է հարկվում։ 2014 թվականից մինչ այսօր պետ բյուջե մեր կողմից վճարվել է 177 միլիոն հարկ։ Իմ կարծիքով յուրաքանչյուր գործարար քաղաքացու համար դա պիտի պատիվ լինի, որ ինքը կարողանում է ընդամենը 3 աշխատակցով պետ բյուջեին այդքան օգնություն ցուցաբերել։ Բայց ժողովրդի օժանդակությամբ։ Այո, բնականաբար միևնույն է, ողջունելի է գաղափարը, որ իսկապես ոչ միայն ներդնում, ոչ միայն օգնություն, օժանդակություն, այլ նաև քաղաքացին է շահում։ Շահում է Արցախը, իսկապես շահում է նաև բնակիչը։ Խոսենք նաև արդարության, այսպես ասած, մաչելիության հնարավորությունների մասին, հետևել խաղարկությանը, վաղը եւս հերթական խաղարկություն տեղի կունենա, ինչպես էին արտերկրի մեր համակարգախացիներ այն տարիներին արձագանքում, ինչպես էր կազմակերպվում զուտ խաղարկությունը, այդ տեսնում են, որ հենց փոքրիկների, անմեղ փոքրիկների ձեռքերով էր այդ ամենը կատարվում եւ ամեն ինչ արդար էր, թափանցիկ էր եւ ոչինչ այստեղ հնարավոր չէ նույնիսկ այո թաքցնել եւ այդպես կլինի նաեւ վաղը։ Վաղը ժամ 11-ին, ինչպես 5 տարիների ընթացքում ուղի եթերով մեր կայքի միջոցով կհերարձակվի, կայքը հնարավորություն է տալիս աշխարհի ցանկացած կետից մտնել եւ ուղի եթերով նայել։ Երեխաների գաղափարը ինչու ենք ներդրել, որպեսզի ոչ մեկի մոտ, ոչ մի քաղաքացի մոտ կասկած չառաջանա, որ առաջին երկրորդ դասամ սովորող երեխան կարող է ինչ-որ մանիպուլյացիաների մասնակից դառնալ։ Դրա համար որոշել ենք, որ երեխաները պիտի որոշեն ով է շաղում։ Իսկ արցախցի երեխաների համար դա դարձել է եւս մի ավանդական ամանորյա տոն, որ անպայման պետք է մասնակցեն, եւ սա էլ նվերների, Ձմեր պապիկի նվերների մի մասն է կազմում, որտեղ նրանք հաճույք են ստանում եւ իսկապես իրենց սիրած հերոսների հետ շփվում։ Ասեմ, մանակ միջով այսօր երի միայն երեխաներն են բանը, որ ոգևորությունը դեռ չի սпасի, ամեն տարի սպասում են դեկտեմբերի 28-ին, որ պիտի գան եւ շահում հանեն ու ստանան իրենց նվերը։ Եվ այստեղ կայքի անունն էլ կարող եք այն kailotri.am։ Արդյունքները կլինեն ընթացքում, թե օրվա վերջում ավելի շատ հետո հետաքրքրվում են բնակիչները, ինչպես կարող են ծանոթանալ արդյունքներին։ Խաղարկությունը ավարտելուց հետո անմիջապես մի ժամվա ընթացքում ցանկը տեղադրվում է լարացված շահոտոմսերով, բացի դրանից ֆիլմը մնում է տեսաֆիլմը մնում է կայքում, այսինքն ցանկացած բայ մարդիկ կարող են մտնել եւ տեսաֆիլմ միջոցով նայել իրենց շահում կա թե չէ։ Ինչպես նաեւ մեր գրասենյակ զանգահարելով գրասենյակի հեռախոս համարն է տեսաֆիլմում կար նոր։ Շատ լավ, եւ թույլ տանք նաեւ ձեզ ամանորի նախաշեմին շնորհավորել մեր բոլոր արցախցիներին գալիք ամանորի Սուրբ Ծննդի կապակցությամբ, եւ ինչու՞ չէ ձեր կոչը նաեւ բոլոր արցախցիներին ավելի ակտիվ մասնակցել նման նախաձեռնություններին։ Կցանկանայի մեր հայրենակիցներին կարևորագույնը խաղաղություն։ Խաղաղության պայմաններում ինձ թվում է արցախցին աշխատասեր է եւ ցանկացած պրոբլեմի կարող է լուծում գտնել։ Խաղաղությունից բացի առողջություն, այդքանով եթե այդ երկուսը լինեն, մնացածը ստեղծողի է, հա։ Շնորհակալություն ձեզ, Ալեքսանդր։ Շնորհակալություն, այո, հաջողություն ենք մաղթում վաղվա խաղարկությանը, կարծում եմ, այո, շահողները առավել ակտիվ կմասնակցեն։ Շահողները կլինեն անպայման, հաջողակներին սպասում են լավ տվյալներ։ Շնորհակալություն։ Դե ինչ բարեկամներ, մենք հիշեցնենք, որ մեր տահավարում էր Արցախի ազգային վիճակախաղ փակվաշնետիրական ընկերության տնօրեն Ալեքսանդր Արզումանյանը։ Շարունակեք հետևել Արցախի հանրային հեռուստատեսության եթերին, իսկ ապրիս վեդինգին շնորհակալություն հայտնենք տոնական օրերի մեզ աջակցելու համար։ Դուք դիտում եք ողջույն Արցախը, կհանդիպենք։ Կհանդիպենք արդեն դեկտեմբերի 31-ին։